Գրիգորյանների ընտանիքի դառը քրտինքով Շենգավիթում կառուցված բնակարանը հոսանքի կաշմիացումից օրեր առաջ մոխրագույտի է վերածվել։ Չարաբաստիկ այդ օրը ընտանիքի անդամները բարեբախտաբար տանը չեն եղել, հրդեհի մասին իմանալուն ու տուն հասնելուն պես նրանք ամեն ինչ այրված են գտել։ Վարկերով ձեռք բերված տան ունեցվածքն ու կահկարասին մոխրագույտի է վերածվել։ Չորս կողմից լսվող պայթյունների պայմաններում տան իրերից ինչ-որ բան փրկելը ուղղակի անհնարին է եղել։ Հրդեհի դեմ անճար են եղել նաև օգնության շտապած հարևանները, կատարված իմասին ականատեսներն են պատմում։ Աշխատանքից եկա, տեսա բոլորը հավաքված են, բոցը տվելա, նայում եմ, ինչ անես, բոլորը դրսում երեխաների հետ, ատենց, հետո բա չթողեցին բարձրանանք վերև, հրճեջները ճիշտ ասած, հետո որ հանդարտվեց, բարձրացանք, տեսնենք էլ ինչ, տուն չկա։ Բարձրացել է, որ ինչ-որ բան փրկեին, բայց հնարավոր չեղավ, որ ինչ-որ բան հանեինք, ասեցին, որ ոչ մի բան պիտանի չի մնացել։ Ստեղ եղել է բազկաթոռ, ստեղ հոսանքի խնդիր է եղել, նույնը էստեղ, այսի այս հոսանքի ռազետկեն խնդիր է ունեցել հենց ի սկզբանը։ Ամուսինները կատարվածից դեռ ուշքի չեն գալիս։ Տարիների ընթացքում հնարավոր ամեն ինչ արել են, որպեսզի զավակները լավ պայմաններում ապրեն ու լավ կրթություն ստանան։ Չնայած կրած նյութական վնասներին, ամուսինները շնորհակալ են Աստծուց, որ այդ օրը գոնե երեխաները տանը չեն եղել, քանի որ այդ ժամերին նրանք մշտապես տանն են գտնվել։ Հրդեհի ստուժած ընտանիքը հիմա անգամ հագնելու շոշ չունի։ Հրդեհը լափել է ամեն ինչ, բոլորին թողնելով օրվա հագուստով։ 13-ամյա Մարին անվերջ լասեր լինում հրդեհի բաժին դարձած սիրելի գրքերի, իրերի, հագուստների պատճառով։ Փոքր ժամանակից ես նոն մեջ մեծացել եմ սենյակն աղել։ Փոքրերը հլը որ չէին հասկանում, էլ է լսել էին, որ վարվում է կամ ինչ-որ մի բան, բայց դե հնես չէ, որ ինչ-որ մեծս, դե ինքս դե ծնվել ա, մեծացել ա, ամեն ինչ իրան նայվել, իրերը, իր ամեն ինչ իրանց հետ ա կապած, դե ինչու։ Ամուսինները իրենց համար ոչինչ չեն խնդրում։ Հասկանում են, որ ոչ մեկն էլ իրենց սպարտական չէ, բայց հասկանում են նաև, որ երեխաներին այդ վիճակից միայնակ դուրս բերել չեն կարող։ Ոչ նպաստ եմ ստանում, ոչ բան։ Ամուսինս առողջական խնդիրներ ունի, մի օր կարող է գնա գործի, մի ամիս չգնա, այն է գործի հետ է կապված, ինչքան կարող բերի, ինչքան չի բերի։ Դեպքից հետո դենց ներվերը, ոնց որ ներվերը դեղը չլինի։ Նարեկն ու Սուսաննան անչափահաս 4 երեխաներին բարեկեցիկ կյանք ապահովելու նպատակով աշխատել են լավից վատից պահել իրենց երեխաներին։ Շենգավիթի իրենց տունը շատ էին սիրում։ Կապված էին ու հարմարվել էին այնտեղ ապրելուն ու աշխատելուն։ Բարեկեցիկ կյանքի ձգտումով ապրող ընտանիքը, սակայն, հաշված րոպեների ընթացքում դարձավ անօթևան։ Իրանք էլ միշտ արել են ամեն ինչ, որ մենք լավ ունենանք, մեր համար ամեն ինչ արել են, բայց մի օրում ես ամեն ինչը հասկացա, որ վարձ չենք տալիս, որ ամեն ինչ էլ եմ ունում էինք, էլ բան էր, այլ հնարավոր չէ, ոչ վարձով մնամ, ոչ էլ։ Պատրաստ չենք ամեն այդ դեպս սրան, բայց դեպքը եթե պատահում է, պատրաստ լինելուն չի հարցնում։ Երեխաների հոգեկան ապրումները գնալով գլուխ բարձրացնող ամենօրյա խնդիրները, որոնք առաջացել են տան մոխրակույտի վերածվելուց հետո, հանգիստ չեն տալիս ամուսիններին։ Այժմ ընտանիքի անդամները Սուսաննայի ծնողների հետ 8 հոգով բնակվում են Շենգավիթ վարչական շրջանի Նեղլիկ այս հանրակացարանի մի փոքրիկ սենյակում, որտեղ անգամ երեխաների համար քնելու տեղ չկա։ Սուսաննայի մայրը պատմում է, որ օգնության ձեռք են մեկնել։ Տեսնելով ընտանիքի անելանելի վիճակը, ժամանակավոր կացարան են հատկացրել, որպեսզի ընտանիքը չբաժանվի։ Խոստովանում է նաև, որ երկար ժամանակ նրանց այստեղ պահել էլ չի կարող։ Այս փոքրիկ կացարանը խոնավ է։ Երեխաների համար այստեղ երկար ժամանակ բնակվելը նաև առողջությանը մեծ վնաս կարող է հասցնել։ Լինեն դատարկ, երեխեքին վերցրած, եկել է թուն, ոչ մի բան, մենակ երեխուն ասում կան ամոթնը, դպրոցակ, վերցրել երեխուն դպրոցից եկել է դպրոց, մենակ դպրոցից ոչ մի շոր, հագուստ, ոչ մի բան։ Մանկապարտեզ դպրոց, ընդեղից էլ ենքան դժվար է բերել տանելը, մանավան որ ցրտերն են գել արդեն, անձրև ցուր չես կարողանում էլի, ընդեղից բերես ասցնես, դե հնարավոր էլ չէ ամբողջ օր տաքսով տանեմ վերը,
որ երեխաները դուրս են արդեն այդ ամենը չերիք։ Անդե բաղնի զուգարանսաղ դուրսը երեխաները ուզում են այդ այն ցուրտ։ Հիմնական աշխատանք չունեցող Նարեկը շարունակական տագնապի մեջ է։ Նրան մտահոգողը երեխաներին հացով ապահովելու խնդիրն է։ Կայուն աշխատանք ունենալու ու սեփական վաստակով ընտանիքի սոցիալ-կենցաղային խնդիրներ հոգալու մասին ամեն օր է երազում։ Հիմա իրենց պատուհասած դժբախտությունից հետո առավել եւս։ Դես մտնոլորտը արդեն հոգեբանական ինչ-որ ճնշվածություն կլինի, որովհետեւ ծնողին հաստատ հաճելի չէ։ Ասում են, Աստված մարդուն տալիս է այնքան դժվարություն, որքան նա կարող է տանել։ Նարեկը համաձայն չէ այդ պնդման հետ, բեռը շատ ծանր է, գոյության կռիվը մոլորեցնող։ Գրիգորյանների ընտանիքի ամեն օրը փորձություն է գոյության պայքար։ Իրենք էլ չգիտեն, ճակատագիրն է երեսթեքել, թե իրենք են ինչ-որ պահի սխալվել կամ թուլացել։ Միայն մի բան է հստակ, օգնությունը պետք այս ընտանիքին, որ գոնե դուրս գան ճահճից։ Քնարիկ Պետրոսյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։